Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայան երու հերթական թողարկումն է բարևցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահային և ազգային խորհրդի նախագահի հանդիպումն Արցախյան բրենդեղահավասներուն հետ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակի ելույթը։ Փակուն շատ ավելի լավ կզինվեր, քան Երևանը, Մակրոնը ասաց Երևանի ֆրանսական զենքի մատակարարներում։ Դատապարտին Պակիստանի միակողմանի և անարդարացի քաղաքականությունը համայնական միություն։ Ճակատագոս Ռուքիևոր եկեղեցի Արցախ, Ազնավորը Կասպարյանին աչքերով հացօթյա ֆոտոցուցահանդես Երևանի մեջ։ Աջակցենք Արևմտյան Հայաստանին հեռուստակայանը։ 20 հուլիս Արևմտյան Հայաստանի Երևանյան ներկայացության մեջ տեղ ունեցած հանդիպում Արցախյան բրենդեղահանված բնիկներուն հետ հանդիպման ընթացքը ելույթ է ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան, Շուշիի հայրենակցական միություն շարժման նախագահ Աշոտ Հարությունյան, Աշոտ Փափայան և այլք։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանը ելույթի մեջ ընդգծած է Արևմտյան Հայաստանի և Արցախային բնիկության միասնական պայքարին կարևորությունը, անդրադարձել է նաև Մագին Մեջիր և նախագահ Արմինակ Աբրահամյանի մասնակցությամբ գրանցած հանդիպումներում, որտեղ քննարկված են Արևմտյան Հայաստանի և Արցախային բնիկության իրավունքներու և լեզուներու հարցերը։ Անարդացներուն գոչերած ուլար միասնագային և բայքայալ ենձ իրավունքներուն համար։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը ներկայացած է արդացներու բողոքների հիման վրա փակ վիշխանությունների թեմ կազմված հայցադիմումներու մանրամասները և մարդու իրավունքների եվրոպական թաթանին մեջ ընթացող գործընթացը։ Հանդիպման ընթացքը քննարկված է նաև Արցախցի փաստագաններուն հուզող հարցերը, որոնց նախագահ Արմենակ Աբրահամյանը պատասխանած է հստակ փաստարկներով։ 20 հուլիս տեղ ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը անդրադարձած է շաբաթվա կարևոր իրադարձություններուն։ Մասնավորապես ներկայացած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանի բնիկ ժողովուրդների իրավունքներու պաշտպանության ելույթը։ Հանդարտ է կատարված Արցախյան բրենդեղահանված բնիկ Արցախային իրավունքներու պաշտպան դիմում բողոքներուն, որոնք ավելի վաղ ներկայացված էին ՄԿԿ-ի դաժողովներու ատեն, թաթապարտելով Փակվին Արցախային նկատմամբ իրականացված բրենդեղահանման, կատարված վայրագություններու և ցեղասպան գործողություններու համար։ Հանդիպման նպատակն է թույլ տալ բոլորին արտահայտվել նախորդ ամիսը պայմանագրին ստորագրումային ետք և հնարավորության պարագային փառատիլ կասկածները։ Հանդատած է նաև 11 հուլիս տեղ ունեցած բնիկ կազմակերպությունների մասնակցությամբ հանդիպմանը, որտեղ ներկա էր եղած նաև Արևմտյան Հայաստան պատվիրակությունը։ Հանշած է նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան քրասենյակի մեջ տեղ ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատակիցներու հանդիսավոր բացման առողջութեն է։ Բացահայտել Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան, ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան, ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան և խորհրդարանի պատգամավորները այցելած են Երևանի մեջ գտնվող Մար Հայաստանի խորհրդանշական ուսանողալիր։ Պատվիրակությունը իրականքի դուքնե մատուցած հերոսներուն վերհիշելով ազգային ազատական շարժում Արցախի ներոսամարտերը, որոնն ամիջական մասնակցություն ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Աբրահամյան։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոն ելույթներով Լոնդոնի մեջ ընթացող Եվրոպական քաղաքական համայնքի 4-րդ գագաթնաժողովին մեջ Արևելյան Հայաստանի վերաբերող շարքում շագրավ հայտարարություններ է հրած, խոսելով Երևանի մատակարարող ֆրանսական զենքին, ինչպես նաև Երևանի և Փակվի միջև ընթացող խաղաղության բանակցություններու մասին։ Նորմալ է պատասխանել ինքնիշխանին եկին խնդրանքին, որը գցան կնազինվի, իսկ գալով, որ կրնա ագրեսիան ենթարկվի լայն պատվության կողմեն, ասաց է Ֆրանսիայի նախագահը։ Ինչպես նշած է նախագահ Մակրոն, վերջին 11-ին ընթացքը փակուն շատ ավելի լավ է զինված, քան Արևելյան Հայաստանը, եթե հիշողությունը ինձ չի դավաճաներ, հենց փակուն է, որ սասապելի պատերազմը սկսած 2020-ին, հայտարարած է նախագահ Մակրոն։ Հոդված նշանակությունը կրնակ արդարվեց Սանյա TV-ին գայքը։ Փակվի նախագահ աշխատանքային ացով Մեգնաձե Պակիստան, որը վարչապետ իր հայտարարության մեջ չի խոշած խոստովանել իր երկրի հանցակցությունը մարդկության դեմ ուղղված այն քայլերում, որ կատարած է Փակվի վարչակարգը։ Պակիստանի վարչապետ Մուհամմադ Շահբազ Շարիֆ Իլհամ Ալիևին հետ մամլին հայտարարության մեջ նշած է, որ Պակիստանը միշտ պաշտպանած է Փակվին դիրքորոշում Արցախին հարցին մեջ։ Այս հայտարարությունը գետերը, որ ինքը միշտ պաշտպանած է խնդիրները պատերազմական եղանակով լուծելու թատապարտելի պրակտիկան, պաշտպանած է վերջին քայլումը տասնամյակներում մեջ բոլորային ռազմական հանցագործությունները, որը Փակուն իրականացած Արևելյան Հայաստանի և Արցախի նկատմամբ։ Քարդման Շիրվան Ախիջևան համայնքական միությունը կընդգծեց, որ Պակիստանի 2020-2023 թվականներուն Արցախի էթնիկ զտումները Լաչինի միջանցքին դասամիսի շրջափակումը Խաղաղաքացիական բնակչության շրջանը հումանիտար աղետի միտումնավոր հարցումը կհամարի արդարության համաբար փակ տոնակատարության օրինակ։ Ինչ ասես, եթե ոչ ահաբեկչության բացահայտ հովանավորչություն, միությունը կշեշտ է, որ նման գործելագրիպով Պակիստան կապացուցել, որ պատրաստ է ոտնահարել ինչպես միջազգային իրավունքի նորմերն ու սկզբունքները, այնպես էլ արդարության միջազգային թաթանի իրավարարել կազմակերպությունների ընդունած որոշումներն ու փանաձևերը։
Քարդ Մանշտրիվան Ախիջևան համայնական միությունը խստորեն դատապարտել Պակիստանի միակողմանի եւ անարթացի քաղաքականությունը եւ արդարության հաստատման գաղափարի նկատմամբ թերընբրումները։ Սուրբ Գևորգ եկեղեցինը գտնվի Մարտակերտի շրջանի Ջանգանթախ գյուղի հյուսիսային մասը, անկառուցված է 17-րդ դարատոր մասին կվկայի դրան քարին վրա դետեղված կարդ արձանագրությունը։ Եկեղեցի նկարագրած եւ արձանագրությունը հրատարակած է Մակար Պախութարյանց եկեղեցի մեջ մեծ մաս քանդված է խորհրդային դարիներուն կպահպանվեր միայն հյուսիսային պատը եւ որոշ ծավալներ։ Սուրբ Գևորգ եկեղեցին վերականգնված է ճարտապետ Վալերի Հարաբեդյանի նախագիծով 2018 թվականի վերականգնման աշխատանքներու ատեն օգտագործված են հին եկեղեցի մնացած քարերը, բազմաթիվ խաչքարերը, որոնք գտնված են տարածքին։ Եկեղեցին վերականգնման ատեն տեղադրված է նոր փարավոր, որը վրա դրված է եկեղեցին վերականգնման մասին արձանագրություն։ Արցախի մշակութային ժառանգության շրջակում անկախ ակադեմիական հարթակեն կհայտնեն, որ եկեղեցին ներկայիս ծավալները չեն դժուժած 2025-44-րդ պատերազմին ատեն։ Սակայն 2023-ի սեպտեմբերին Արցախին ամբողջական փնազատում են եկեղեցին ճակատագիր անհայտ է։ Երևանի Աբովյան փողոցի մեջ անցկացված ուշագրավ ցուցահանդեսն ներված հանգուցյալ Ռոժե Գասպարյանի հիշատակին ցուցահանդեսի մեջ ներկայացված են եղած փաթարիկ լուսանկարները, որոնք պատկերեն լեգենդար ֆրանսիայի երգիչ Շարլ Ազնավորին լուսանկարված տաղանդավոր լուսանկարիչ Ռոժե Գասպարյանի կողմէ։ Ռոժե Գասպարյանով հայտնի իր խորհրդապատությամբ երաժշտության մշակույթին ամենահայտնի դեմքերեն մեկի, Ազնավորին հետ հատուկ կապ ուներ։ Ցուցադրվող լուսանկարները կառաջարկեն հասարակություն և մտերմիկ հայաց դեպի Ազնավորին կյանքն ու կարիերան, ցույց տալով անորոշ խարիզմային գիրքը և այն խորը մշակութային կապերը, որոնք այն կպահեր Հայաստանին հետ։ Ցուցահանդես հրագանքի դուրքի Ռոժե Գասպարյանի նշատակին աչելներ հնարավորություն է ցան ծանոթանալու Գասպարյանի փաթարիկ աշխատանքներով, որոնք ոչ միայն կընդգծեն Ազնավորի ճառանգությունը, այլև գարտաթել լուսանկարչին փաթարիկ երավեստական տեսլական և տեխնիկական վարպետություն։ Ցուցահանդեսի ներկային եղած նաև Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը, ազգային խորհրդի նախագահ Մենակ Աբրահամյան և նախագահ Լիդիա Մարկոսյան։ Ցուցահանդեսի մտնոլորտը դրսնելու համար կհնչեր Շարլ Ազնավորի երաժշտությունը, ինչ հավելյալ խորություն և զգացմունքային շեղություն կհաղորդեր միջոցառմանը։ Արևմտյան Հայաստանի հեռուստականը հավատամնալով սկզբունքներին և հրեշտադրողը կշարունակի իր անխափան աշխատանքը նոր մոդելցումներով, ինչպես արդեն գիտեք, մի հեռուստական ինքնակով ազդով չի զբաղվեր։ Անոր միջոցով գերացական խավարապես Արևմտյան Հայաստանի պատմության ներկայ հավաքական վերաբերող քաղաքական և այլ խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք թափանցիկ և հաստատիկ եպոք ներկայացնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ կառավարության ազգային ժողովի և մյուս կառույցներում քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, զարգացում և հերոստական հնարավորություն ավելի կնլավին ու կամրապնդվին, մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։